ձեզ, Ազատություն ռադիոկայանի Մաքս ակումբում այսօր քննարկելու ենք հետևյալ թեման՝ հարսնակարի դեպքն ու դրա հետագա զարգացումները։ Թեմայի շուրջ խոսելու ենք Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Միհրան Հակոբյանի հետ և Facebook-ում ստեղծված նախաձեռնության խմբի անդամ Դավիթ Սանասարյանի հետ։ Հասարակության կարծիքներն այսօր տարբեր են, հա, երկու մասի են բաժանվել։ Մի մասը նշում է, որ խնդիրը դարձրել են որոշ ուժեր PR-ի թեմա, մի մասը նշում է, որ պետք է ատժվի Ռուբեն Հայրապետյանը եւ ընդհանուր առմամբ գործի հետ կապ ունեցող բոլոր մարդիկ։ Սկսենք Դավիթից։ Դավիթ, ի՞նչ եք պահանջում, որն է ձեր պահանջը, հետո նաեւ կանադառնանք ձեր մտահոգությունը։ Նախ ցանկանում եմ ասել, որ երկու մասի չի բաժանվել կարծիքները, և խումբը ինքնին ուժեղացել է և թույլ չի տա, որ այս է շարակում։ Ես կարծում եմ, որից է քաղաքական ուժ չի էլ փորձի այդ շարակումներ անել, որտեղ պետք է հստակ գիտակցեն, որ խմբում հավաքված են քաղաքացիներ, որոնք տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ են, բայց սա աննախադեպ մի բան է, որտեղ որ իրար հետ լուրջ խնդիրներ ունեցող, քաղաքական տարբեր հայացքներ ունեցող քաղաքացիներ հավաքվել են ու մոռացել են իրենց նախկինում խնդիրները, և խնդիրը հստակ ձևակերպված է խմբի մեջ, որ պետք է մեր քաղաքացիական ճշմարտ արձանքում բացահայտենք և պատժվեն իրական մեղավորները, և շատ կարևոր մի բան կա այստեղ, որ խումբը չի տրվում քաղաքական ուժերի, գնահատականների, ամեն մեկի իրավունքն է, որ ներկայացնեն իրենց քաղաքական տեսակետը հարցի վերաբերյալ, քաղաքական դիրքորոշում հարցի վերաբերյալ, բայց մեղմ ասած մեզ դա քիչ է դրվում, հա։ Դուք պահանջում եք, որպեսզի պատգամավորը Ռուբեն Հայրապետյանը վայր դնի մանդատը վայր դրվեց, հաջորդ պահանջը որն է։ Մեր գլխավոր պահանջը չի եղել Ռուբեն Հայրապետյանի մանդատի վայր դնելը։ Մեր գլխավոր պահանջը հարսնակարի միջադեպի բացահայտումն է, և մեր պահանջներից մեկն է Ռուբեն Հայրապետյանի մանդատի վայր դնելը, որը չգիտես ինչու նա դա արեց նախագահական գնալուց հետո, դա իր իրավունքն է, սակայն մենք հիմա պահանջում ենք, որ արտահերթ նիստ լինի և խորհրդարանում ստեղծվի հատուկ հանձնաժողով, որը կքննի գործը ըստ էության, քանի որ մինչ այս ոստիկանության որոշ բարձրաչափ պաշտոնյաների կողմից որոշակի թերություններ ենք նկատել գործը կոչելու վերաբերյալ, նրանք խախտելով այդ նախաքննության այդ բանը, կանոնները, հա, նրանք հայտարարել են, որ թե Ռուբեն Հայրապետյանը ինչ կապ ունի այս միջադեպի հետ, այնքանով մեր հիմնավորումը այն է, որ այնքանով կապ ունի, որ Ռուբեն Հայրապետյանի թիկնազորի անդամներն են ներգրավված այս գործում, ծեծողներից, գլխավորներից, հա, այսպես ասեմ, սկզբից դա հերքում էր Ներսես Նազարյանը, ասում էր, որ ռեստորանի անվտանգության աշխատակիցներն են, բայց հետո ինքը, քանի որ մենք այդ տեսանյութերը տարածեցինք համացանցում, կայքերում, ինքն էլ ասեց, որ այո, կան տիկնազորի անդամներ, որ սկզբնական իրենց ինֆորմացիայով չեն ունենում։ Սա կոնկրետ մեր վստահություն չի ներշնչում, դրա համար մենք կոնկրետ մենք հիմա երեք հայտարարությամբ ենք հանդես եկել, որ գլխավոր դատախազությունը գործը վերահասցեավորի հատուկ հնչական ծառայությանը, հատկապես այն հանգամանքով, որ Ռուբեն Հայրապետյանը պետական պաշտոնյայի դեռևս, հա, պատգամավոր է, և մենք կարծում ենք, մեր հստակ պահանջներից մեկը նաև, որ նա պետք է որպես կասկածյալի կարգավիճակ պետք է ունենա քրեական գործում, և պետք է նաև հարցաքննություն ունենա։ Նամակները գրել նաև UEFA-ի, FIFA-ի, եթե չեմ սխալվում, հա, ամենաբարձր։ Խումբը նման նամակներ չի գրել, դա նախաձեռնություն է եղել, որ տարբեր մարդիկ միացել են։ Եվ պահանջներից մեկը, հա, քանի ասել եք, նշեմ դրա վերաբերյալ, պահանջներից մեկը դա ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի հրաժարման բանն է, հարցադրումն է, որ կասում ենք ինչ հիմքերով, ինքը ինչու հրաժարական տվեց, որն էր իր մոտիվացիան, հա, հրաժարական տալու, և այդ դեպքում, եթե մոտիվացիա կար հրաժարական տալու մանդատից, այդ դեպքում նա պետք է նաև հրաժարական տա, նույն մոտիվացիայով պետք է հրաժարական տա ֆուտբոլի ֆեդերացիայից։ Ես ինքս և շատ քաղաքացիներ չեն ուզում նրան տեսնել ֆուտբոլի ֆեդերացիայի, մենք մեր ֆուտբոլի ֆեդերացիայի մեր հավաքականի ջատագովներն ենք, և չենք ուզում, որ Ռուբեն Հայրապետյանը գլխավորի հավաքական ֆեդերացիա։
Շնորհակալ եմ Միհրան, ձեր կարծիքը լսեցիք, ինչ վերաբերում է կոնկրետ պատգամավորին, որքանով են արդարացված պահանջները եւ ընդհանուր առմամբ ձեր կարծիքով գործի ինչնով պետք է գնա ու պահանջները ինչպեսին պետք է լինեն։ Խնդիրը ունի բարոյական եւ քրեական կողմ։ Քրեական կողմով այսպես կարծես թե հասարակության համար տեսանելի որոշակի քաղաքացիքներով գնում է գործը։ Եվ եթե երիտասարդ բժշկին, այսպես մահացու երկով սպանած այդ մարդիկ հեռուստաընկերներից երևում են, եւ այն մարդիկ, ովքեր որ այդ հանցագործությունը կատարել են, հաճ այն բժիշկները այդ մարդկանց ճանաչել են եւ հիմա գնում են վարույթը, չեմ կարծում թե որոշակի ինչ-որ մտահոգվելու տեղի կա, թե կոսպրի գործը կամ արդարացի պատիժը չեն կրի։ Քրեական գործի իմաստով, այսպես հա, իրավական պետության տեսանկյունից վարույթը կարծում եմ համապատասխանում է բոլոր չափանիշներին, եւ որևիցե խնդիր այստեղ չեմ տեսնում, պատիժը պետք է կրեն անբավարարելով։ Բարոյական հարկության վրա, այսպես ասեմ, թե ցանկացած քաղաքական գործիչ, հանրային գործիչ, հա, ազգային ժողովի պատգամավոր էական, թե ոքոբացունից, ոքոսացունից, ինքը ընտողների հասարակության առաջ ունի քաղաքական պատասխանատվության խնդիր, եւ քանի որ այդ դեպքը տեղի ունեցել Ռուբեն Հայրապետյանի պատկանող, նրա ընտանիքին պատկանող, այսպես մի հիմնադրությունում, ռեստորանում նա արդեն իսկ այդ բարոյական քայլին դիմել է եւ վայր է դրել, հայտարարել է վայր դնելու մասին մանդատը։ Կարծում եմ պահանջել ավելին մի փոքր արդարացի չի լինի, եւ ինչ որտեղ արդարացի չի նաեւ կասկածել, հա, վարույթի այսպես ճշմարտացիության կամ փոստելու գործընթացը։ Մյուս կողմից էլ չեմ գտնում, որ ճիշտ է պահանջել, որպեսզի ֆուտբոլի ֆեդերացիայի պաշտոնից հրաժարական տա Ռուբեն Հայրապետյանը, որովհետև նորից կգտնվեմ քաղաքական պատասխանատվության մասին, հա, բարոյական հարկության վրա, նա արդեն այդ քայլին գնացել է։ Իսկ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան վերջին տարիներին ցույց է տվել, որ բավականին արդյունավետ աշխատում է, եւ դրա վառապացուցն է մեր հավաքականի լավ խաղը։ Եվ այս առումով չեմ կարծում, թե պետք է ինչ-որ ծայրահեղությունների գնալ կամ արմատական կեցվածքով մոտենալ խնդրին, հատկապես որ նկատելի է արդեն, որ քաղաքական դաշտում, ինչպես նաև հասարակական այն հատվածը, որ որոշակիորեն հա քաղաքականացված է կամ փոխարտված քաղաքականացվածը, փորձում է խնդիրը օգտագործել քաղաքական միավորներ ձեռք բերելու, հանրապետական կուսակցության այսպես իմիջը վնասելու համար, եւ դա չեմ կարծում, որ սա այն դեպքն է, երբ կարելի է արյան վրա փորձել որոշակի այսպես քաղաքական դիվիդենդներ առնել։ Դավիթ, խնդրեմ, եթե ավելացնելու բան ունեք։ Այո, իհարկե ավելացնելու բան, իմ կարծիքով հանրապետական կուսակցությանը հենց վնասում են նման կուսակցության նման անդամները, եւ ոչ թե քաղաքացիական հասարակությունը կամ քաղաքական ուժերը։ Ոչ ոք չի կարող քեզ վնասել, եթե դու չունես վնասվելու դեր, հա, եթե տեղիքը չես դնում։ Ինչ կապ, ինչ վերաբերում է Ռուբեն Հայրապետյանին, նախ ասեմ որ սա անձնված պայքար չէ Ռուբեն Հայրապետյանի դեմ, հա, այդ հանձը չի, այնքանով է Ռուբեն Հայրապետյանի դեմ, որքանով նա համակարգի մաս է կազմում, առանցքային դեմքերից մեկն է։ Տեսեք, նրա ընտանիքին պատկանող ռեստորանային համալիրում դաժան ծեծի են ենթարկվում իր թիկնազորի անդամների կողմից։ Սա իմ համար հիմնվելու մեծ տեղիք է տալիս։ Ինչ գործ ունեն նրանք այնտեղ, որ միջադեպ տեղի են, ունեցել միջադեպ, ենթադրենք լավ չեն պահել, հա, քաղաքացիները իրենց ռեստորանում, դրա համար կա ռեստորանի անվտանգության աշխատողներ, դրա համար կա անվտանգության պետ, որը որ դրանից պետք է տեղյակ լինի։ Եվ ոչ թե ոստիկանություն։ Եվ եթե կան միջադեպ, եթե իրենց լավ չեն պահել, ինչպես որ ներկայացվում է միակողմանի ցուցմունքից, հա, բացատրությունից, իրանք պետք է այդ քաղաքացիներին ուղղակի դուրս անեն կամ պահեն միտեղ, մինչև ոստիկանությունը գա։ Այսինքն ինքնադատաստանի մեթոդն աշխատել, որի դեմ որ մենք պայքարում ենք, որ ընդհանուր գլոբալ խնդիր է, ուղղակի եթե այս պայքարը ժամանակին տարվեր, ավելի շուտ տարվեր, Վահեի դեպքը չէր դինելու միանշանակ։ Դե հիմա Վահեն ասում է, որ ձեր պահանջները, ներողություն, Միհրանն ասաց, որ ձեր պահանջները արդարացի չեն, հատկապես այն առումով, որ պահանջում եք ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահությունը։ Ես կարծում եմ, որ սա ազդելու է մեր ֆուտբոլի, ես չեմ ժխտում, որ մեր ֆուտբոլի հավաքականը վերջերս հաջողություններ է գրանցել, հա, բայց ես կարծում եմ, որ սա լուրջ ազդեցություն է ունենալու, որ այն համակիրների, այն
ֆանատների, հա, այսպես ասեմ, որոնք որ գնում եւ աջակցում էին հավաքականին։ Սա կարծում եմ, բայց ամենակարևոր հարցը չէ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահից հրաժարվելու հարցը։ Կասկածյալի կարգավիճակը որքանով է ձեր կարծիքով արդեն արդարացել։ Ես դուք մի բան նշեմ, որ անվտանգության իր անվտանգության ծառայության պետը լրագրողները հարցրել էին ոստիկանության լրատվական ծառայությանը, որ ինչու միջորդ մեկ տեղեկություն չունենք, հարցակնվել են արդյոք անվտանգության պետերը, հա, ռեստորանի և թիկնազորի։ Ես կարծում եմ, որ սա թափանցիկության խնդիր է։ Ես գիտեմ, որ ես ինքս լինելով իրավաբան, գիտեմ, որ նախաքննությունը որոշակի process է, որ նաև գաղտնիություն պետք ապահովի, բայց թափանցիկություն մենք չենք տեսնում։ Դժվարությունները, կոնկրետ ներկներ, դժվարությունները, Արտակ Բայազյանը կարծեմ հարցազրույցի ժամանակ նշել էր, որ իրենց ծեցել են 15-ից ավել մարդ։ Իսկ մինչ օրս 7 ձերբակալություն եղավ, որոնցից 6-ը կալանավորվեցին։ Այստեղ խնդիր առաջանում, ովքեր են մնացածը, որ մինչ օրս ես կարծում եմ, որ նաև ծանոթ լինելով անվտանգության աշխատանքին, հա, որոշակիորեն ծառայելով անվտանգության պետը պարտավոր է իմանալ ինչ է, այսինքն զեկուցում են անվտանգության պետին, թե ինչ է այդտեղ տեղի ունենում, բայց ես կարծում եմ, որ սրա մասին մենք միջ օրս չենք լսել ու կարծում եմ, որ պետք է հստակեցվի որոշակի արդյոք հարցակվել են, թե ոչ։ Ինչու Ռուբեն Հայրապետյանը չի հարցակվում, մի պարզ պատճառով, ինքը պետք է հարցակվի մի պարզ պատճառով, ինքն է սեփականատերը, չնայած ներկայացում է իր ընտանիքի սեփականությունը, բայց որովհետև դա ինչ-որ տարբերություններ չկա, խնդիրը հետևյալի մեջ է կայանում. նա գիտի ավելի շատ բան, քանի որ իր աշխատողներն են արել, հա, ինքը վստահ եմ, որ հնարավոր ոստիկանությանը չասեն այն, ինչ որ պետք է, հա, իսկ իրան ներկայացնեն։ Դրա համար մեր բաներից մեկն է, որ նա պետք է հարցակվի, պետք է որպես կասկածյալ թոփ ոստիկանությունը, այդ որակումը տա, մենք չենք որակում տվում, մենք պահանջում ենք որպես քաղաքացիներ, նա պետք է կարգավիճակ տանի, եւ մենք մեր պահանջը դա է, որ կարգավիճակ տանի կոնկրետ սեփականատիրոջը։ Գիտեք, ես ոչ մի կերպ չեմ կարող համաձայնվել այն տեսակետի հետ, որ մեր ֆուտբոլային հավաքականը եւ երկրպագուների այսպես հոսպանակը դրանից կտուժի, եթե Ռուբեն Հայրապետյանը մնա ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնում, որովհետեւ մեր երկրպագուները Ռուբեն Հայրապետյանի համար չեն երկրպագում, այլ մեր թիմի լավ խաղալու համար են երկրպագում։ Սա առաջին է, եւ երկրորդը, գիտեք ինչ, պետք է որոշակիորեն վեր կանգնել, հա, կենցաղային խնդիրներից, եւ հարցերին նայել ավելի այսպես բարձր քաղաքական եւ իրավական տեսանկյունից։ Դա այն մասով է նշում, որ ինչ է նշանակում ռեստորանի անվտանգության ծառայությունը, ինչ է նշանակում թիկնապահների բանը, թիկնազորի հրամանատար։ Եթե մենք ցանկանում ենք լավ պետությունում ապրել, բարեկեցիկ երկրում ապրել, ունենք պետություն, ունենք իրավական ռեժիմ, ուրեմն ցանկացած ռեստորանի եւ հանրային նշանակության հաստատության անվտանգություն պետք է որ ապահովի ոստիկանությունը, որ աշխատաբարձ է ստանում հարկատուների բյուջեի։ Դու կարծում ես, ձեր կարծիքը կիսում են ձեր կուսակիցները, օրինակ Ռուբեն Հայրապետյանը։ Ես կարծում եմ, որ մեր պետականության համար, պետականաշինության գործընթացի համար սա այն կարծիքն է, որը մարդկանց մոտ արդեն նկատելի է, որ մարդիկ սա ընդունում են։ Եվ երկրորդ, այս թիկնապահների հասկացությունը կարծում եմ լավագույնն այսպես դրսևորումն է, որ պետք է այս միջադեպը օգտագործելով, այսպես ասենք, ցավալի բան եմ ասում, բայց պետք է հասարակական հանրային մոտեցում պետք է դառնա։ Գիտեք ինչի, որովհետև ես չեմ կարծում, որ այս օլիգարխ մարդկանց, որ մենք հա պիտակավորում են կամ անվանակոչում են օլիգարխ կամ այլ անվանումներ ենք տալի, ինչևէ անվանումը կապ չունի, չեմ կարծում, որ այս մարդիկ լուսնից են ինչ-որ, չեմ կարծում, թե կողքի երկուց են եկել այստեղ։ Այս մարդիկ այս հասարակության ծնունդն են որոշակի ժամանակի և տարածության մեջ, և հասարակական հանդուրժողականություն է եղել այդ երևույթների շուրջ։ Եկեք ընդունենք, որ մեր հասարակությունը բավական երկար ժամանակ, տևական և ժամանակ հարգանքի այսպես մեծ մղումով է մոտեցել հասարակության մեծ մասը, նրանց նկատմամբ, ովքեր ունեցել են նյութական հնարավորություններ, այդ նյութական հնարավորությունները ձեռք են բերել կասկածելի պայմաններում,
իրենց ունեցել են արտոնյալի կարգավիճակ եւ սա մեր հասարակության համար անհանդուրժելի է եղել։ Մենք հիմա շատ ուրախ ենք, որ անհանդուրժողականության մթնոլորտը ձևավորվում, բայց այսպես նորից կրկնեմ, հա, խնդիրը դիտարկել դասակարգային պայքարի տեսանկյունից, ես ճիշտ չեմ համարում, խնդիրը դիտարկել այն տեսանկյունից, որ Ռուբեն Հայրապետյանը այնտեղ իրեն է պատկանում եւ ինքը պետք է հարցակնի, գիտեք, եթե այդ Դավիթը նշեց, որ ինքը իրավաբան է, որպես իրավաբան պետքա որ իմանա, հա, ինչ-որ մի վկայություն կա, որ ինքը այդտեղ է եղել։ Եթե կա այդ վկայությունը, բոլորս իմանան, հա, թող իրեն հարցակրեն դրամար, դրամարենք ասում։ Ոչ ծեծված բժիշկները, որովհետև մեկը չի վկայել, ոչ է փաստել, հա, որ կասկածներ կա, կասկածներ կա, հասկանալի է, եթե կասկած կա, ուրեմն պետք է հարցակնեն։ Որն է խնդիրը, մեր պետության հեղինակության հարցն է դրած նժարի վրա, երբ ինչ-որ բանը օլիգարխի կամ պատգամավորի, հա, այսպես ասենք, որակումները թողենք մի կողմ, դրա համար հիմա պետք է անել ամեն ինչ, որպեսզի պետության հեղինակությունը չընկնի։ Ես օրինակ ինձ համար այդքան հաճելի երևույթ չէ, երբ ստորագրավակ է գնում եւ UEFA-ին նամակ է գնում, որ մեր ազգային հավաքականի ֆեդերացիայի նախագահին հեռացրեք, պետք է նրանք հեռացնեն, հա, բայց եթե կա sense խնդիր, կոչկելը, ծածկելը, սա բերում է նոր վտանգավոր երևույթների։ Ես ուզում եմ հիշեցնել, որ դեպքը նոր էր եղել, երկու-երեք օր անցել դեպքից, երբ մեկ այլ հանրապետական մեկ այլ պատգամավոր, հա, օլիգարխ Սամվել Ալեքսանյանը մոտեցավ Վարդգես Գասպարին, քաշեց թուղթը, նրա հետևից եկավ մի քաղաքացի, պարզապես ես չեմ կարծում, որ փողոցից անցորդ էր եկավ, հրեց, գցեց։ Այս անպատժելիության ամենաթողության սա արդյունքն է, հա, որ կարողանում է պատգամավոր քաղաքացի է, թող գորա, վիրավորում է, կարելի է դատարան դիմել, հա, քո բարի համբավը պահելու համար, բայց քաղաքացու ձեռից գնալ քաշել դա, կամ քո թիկնազորի անդամները գնան հրեն գցեն, դա այս շարունակություն, հա, այս շարունակության մեջ է։ Դրա համար իմ խնդիրը ոչ թե անհատների դեմ է, իմ խնդիրը այս մթնոլորտի վերանալն է։ Շատերը որակում են, որ պայքար են սկսել Ռուբեն Հայրապետյանի դեմ, ոչ, պայքարը անպատժելիության եւ ամենաթողության մթնոլորտի վերացումն է։ Իմ համար կապ չունի անունը Ռուբեն Հայրապետյանն է, Սամվել Ալեքսանյանը, թե մյուսը։ Իմ համար անձերի խնդիր չի այստեղ, եթե համակարգը աշխատի եւ Ռուբեն Հայրապետյանը եւ Սամվել Ալեքսանյանը եւ մյուսները այդ համակարգում կլինեն նորմալ օրինավոր քաղաքացիներ։ Եվ մի բան ես հատկապես ունեմ նշել, իր ասուլիսների մեկի ժամանակ նա այսպիսի մի հարց է ասել, չեմ ուզում ամենասկզբից գալ, քանի որ ժամանակ չունենք մենք, ասել է, որ չգիտեք, ես ոնց եմ հարցերը լուծում ծեծելու միջոցով, հիմա այս ինստրումենտը ցուսապետ չի հեռուտանել, այդ մարդը Տեսա այնտեղ կոնտեքստը այլ էր դուրս թվում։ Կապչունի կոնտեքստը, կապչունի, նա իրեն հարիր չի բանել, որպես պատգամավորը նման բառապաշարով հանդես պետքա չգա, անգամ նման հումոր լրագրողների մոտ, քանի որ հարությունն է դնում, անգամ ես ժամանակին չեմ տեսել, բայց այս դեպքից հետո երբ որ այդ կադրերը այդ տեսա, ես ինքս վատը զգացի, հա։ Դավիթին շատ համակարգ է, արդյոք աշխատում է որպես այդ ամենաթողության մթնոլորտը վերանամի իրեն։ Գիտեք, ես կարծում եմ, որ համակարգը բավականաչափ արդյունավետ աշխատում է, և այն երևույթը, այն խնդիրը, հա, որ հանրապետական կուսակցության պատգամավորը վայր է դնում մանդատը զուտ բարոյական քայլ անելով, քանի որ այդ դեպքը պատահել է իր ընտանիքին պատկանող հաստատությունում, դա խոսում է նրա մասին, որ համակարգը աշխատում է։ Եվ եթե նորից եմ կրկնում, եթե կա հարթակ, հասարակությունը բողոքում է օբյեկտիվորեն, հա, բողոքի ձայնը բարձրացնում, այսինքն այդ հարթակը կա եւ այդ բողոքը հասյալ տիրոջը հասնում է, քննարկում է եւ որոշակի քայլեր է ձեռնարկվում, դա արդեն խոսում է, որ համակարգը դեպի լավը գործում է։ Որովհետեւ գիտեք ոնց, վերջին շրջանի այս խոսակցությունները, որոշ այսպես պատվիրված վերլուծական հոդվածները, որոշակի այսպես ինֆորմացիոն պատերազմին բնորոշող, հա, այսպես տեղեկատվական պայքարը, այն գիծն է առաջ տանում, որ մեր երկրում համակարգը չի կարողանում այսպես աշխատել, պայքար ծավալել, ստեղծված է,
նման անհանդուրժաբար այս անկույնատրելի արատավոր այս խնդիրների հետ կապված, բայց ես համակարծիք չեմ, որովհետև համակարգը ցույց է տալիս, որ ինքը արդյունավետորեն որոշ խնդիրների շուրջ աշխատում է, եւ այն խնդիրը, որ հասարակությունն է մեղավոր, թե իշխանությունն է մեղավոր, թե պետությունն է մեղավոր, գիտեք ինչ, սա արդեն կոլեկտիվ անպատասխանատվության խնդիր է դառնում, որովհետև եթե պետությունը ասի հասարակությունն է մեղավոր, հասարակությունն ասի իշխանությունն է մեղավոր, մենք ոչ մի բանի չենք հասնում, մենք պետք է հստակ մի բան դիտարկենք, պետությունը, հասարակությունը եւ իշխանությունը դա անկախտելիորեն կապված օրգանական կապ ունեցող մեկ միավոր է, որովհետև պետությունը հանրային կյանքը կարգավորող թիվ մեկ ինստիտուտն է, իսկ իշխանությունը այդ ժամանակահատվածում այդ պետականությունը առաջ տանող գործոնն է։ Եվ ամենավատը նա է, որ մեր երկրում հիմա որ խոսում են, ասում են, այ իշխանությունը այս հարցում գցում է հասարակության վրա, հասարակության դեմ բան չկա, իշխանությունը այս հասարակության մի մասն է։ Եզրափակելով իմ կարծիքով այն փոփոխությունները, որոշակի փոփոխություններ կան, բայց դա իմ կարծիքով բարիկամքի դրսևորում չի, այդ փոփոխությունները նրանից են, որ մեր քաղաքացիները գնալով դառնում են ավելի պահանջատեր, իրանց իրավունքների ծանոթ, հա, իրանց իրավունքների տեր, ու հիմնականում դրա արդյունքն է։ Նորմալ երկրում այդպես էլ կա, հա, երկրի քաղաքացիները պահանջում են, իշխանությունները պարտավոր են ծառայելու, իշխանները պարտավոր են բավարարելու այդ պահանջները, սա նորմալ երկրի կարգ ու կանոնն է, հա, ու ես կարծում եմ, որ մեր իշխանավորները պետք է ավելի շատ գնան դեպի քաղաքացիները, հա, փորձեն իրենց հենարանը սարքել ոչ թե ինչ որ օլիգարխներ, հեղինակություններ, այլ քաղաքացիներ, իրենց քայլերով պետք է ընդառաջ գնան քաղաքացիներին, քաղաքացիները պահանջում են, այդ պահանջը պետք է կատարվի, դրանով ցույց տրվի, որ մենք կամք ունենք, քաղաքական կամք ունենք բարեփոխումներ անելու, որ այն ինչ որ երևում է, դա դեռ քիչ է, եւ դա մեր բոլորիս մեղավորությունն է։ Վերադառնալով թեմային, Դավիթ, ձեր գլխավոր պահանջը ո՞րն է, ու եզրափակենք հաղորդումը։ Մեր ամենագլխավոր պահանջը իրական մեղավորների պատժելն է այս պայդրությամբ, բայց ես կարծում եմ, որ մենք ցավում ենք, որ այս դեպքից հետո ենք այս շարժումը սկսել, այս նախաձեռնությունը սկսել, բայց մենք պետք է գիտակցենք այս ամենիչը, ու ավելի գնալով ավելի մեծ պահանջներ դնենք, ավելի շատ մեր ամբիցիաները պետք է լինի այդ ամենաթողության ու անպատժության մթնոլորտի վերանալը ընդհանրապես, բայց մասնավորապես այս դեպքի հետ կապված։ Շնորհակալ եմ Միհրան, անդրադառնալով բոլոր պահանջներին, եզրափակենք հաղորդումը, հա, ձեր սպասելիքները որոնք են, ցանկանում եք որպեսզի գործի ինչ ունով ընթանա, եւ կարող եք նաեւ ձեր խոսքը ուղղել արդեն Facebook-ի ակտիվիստներին, ովքեր պահանջում են գործի այս մի քանի կարևոր կետերի քննությունները։ Իրականում մեր ցանկությունները այսպես համընկնում են, որովհետև տեղի ունեցել հանցագործություն, եւ հանցագործություն իրականացողները պետք է պատժվեն օրենքի ամբողջ խստությամբ, քանի որ այսպես հասարակական լայն առնվազն է ստացել եւ արդարությունը դա է պահանջում։ Եվ այն հանգամանքը ցանկանում եմ նշել դա, որ հասարակություն, իշխանություն, պետություն, փոխգործակցություն, այսպես կապը աշխատել է, դա օբյեկտիվորեն այսպես նշեմ, որ դա վերջին տարիների նույն իշխանության ստեղծած հարթակի արդյունքն է, այս սերմերի արդյունքն է, որն այսօրի պտուղները տալիս է։ Եթե այս ստեղծվել է մի քանի տարի առաջվանից սկսած այնպիսի իրավիճակ, երբ որ քաղաքացին իրեն ազատ է զգում, կարող է խոսել, արտահայտվել, բողոքել, եւ այդ բողոքը մեխանիզմը կատեղ հասնելու օբյեկտիվորեն քննարկում է, եւ դա ձեր վերած իրավունք է, Միրան ջան, դա ձեր վերած իրավունք է, պայքարի արդյունքում ձեր վերած իրավունք չի, ինչի արդյունք։ Իսկ էական, իսկ մա շատ կարևոր բան գամանքա, եւ իստմա դուք էլ պետք է ուրախանաք, որ քաղաքացիները հենց իշխանության, ցանկությունը եւ իշխանության քաղաքականությունը դրան է միտված եղել, որի արդյունքը մենք այսօր տեսնում ենք։ Ես էլ եմ ասում, չտարաբաժ ունենք իշխանությունը, հասարակությունը, հասարակությունը անդրադառնալով թեմայից, կամ որոշակիորեն պետական, այսպես առողջ մեր երկրի հասարակության համար, կամ պետականորեն որոշակիորեն առողջ մթնոլորտ ձևավորելու հույս, եւ այս հույսը պետք է առաջնանեն ոչ թե։ Լավ, շնորհակալ եմ, ամեն դեպքում անդրադառնալով թեմային, դուք կարծում եք, այդու հանդերս մնում եք հաստատում ձեր կարծքում, որ պահանջները ավելորդ են գտնել ուրջացված, հա,
կասկածյալի կարգավիճակ տալու եւ միշար գալ պահանջներ, որի մասին խոսքը։ Միանշանակ կարծում եմ, որ այդ պահանջները որոշակիորեն արդարացված չեն եւ ավելի շատ զայրահեղական են։ Չնայած այսպես ասեմ, հա, որ անձնապես կողմ եմ, որպեսզի այսպիսի նման մոտեցումներ լինեն քննի առիթով, դա ավելի կարողացնի գործընթացը, ավելի կարողացնի հասարակությունը։ Եթե դա հասարակական շարժում է, եթե դա հասարակական մոտեցումներ է, օբյեկտիվ մոտեցումներ է եւ չի հետապնդում քաղաքական նպատակներ։ Ես ուղղակի ավարտում եմ։ Ես կարճ կոչով դիմում եմ մեր քաղաքացիներին, անտարբեր մի եղեք։ Սա այն խնդիրն է, որ կարող է պատահել ցանկացածի հետ։ Դրա համար բոլորդ ոգի կանեք եւ մի թողեք, որ ամենաթողության եւ անպատժելության մտնոլորտը երկար ձգձգվի։ Օր առաջ այն կանգնեցնելը դա բոլորի շահից է բխում։ Շնորհակալ եմ, այսօր խոսեցինք հետևյալ թեմայի մասին՝ հարսնակալի դեպքու դրա զարգացումները, մեր հյուրերն էին հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Միհրան Հակոբյանը եւ Facebook-ում ստեղծված նախաձեռնության ներկայացուցիչ Դավիթ Սանասարյանը։ Կհանդիպենք նոր թեմայով արդեն հաջորդ շաբաթ, հաջողություն։